պոտենցիալը արդեն դավթյանը դուրս էր եկել գլխավոր շտաբից եւ հաշվի առնելով թե ովքեր են գլխավոր շտաբի պետը գնացելը պետի մյուս տեղակալը Տիրան Խաչատրյանը ազատվածա պաշտոնից Մակարյանը այնտեղ ինչ որ խնդիրներ կան Ստեփան Գալստյանը որը նաեւ հայտնի ցուցակի մեջ ընդգրկված էր բայց տեսնում եք նույնիսկ այդ պարագայում պարտականությունները դրված է Ստեփան Գալստյանի վրա Եվ վարչապետի որոշումը այսօրվա մեր սպայակազմի բարձրակարգ, բարձրագույն սպայակազմի մեր դասակարգման մեջ այս պայի համար կատարել է շատ տրամաբանական լուծում որոշում։ Այլ կերպ ձևակերպեմ, ներեցեք վառացի քաղաքականությանը միջամտել է եւ ռազմական հեղաշրջման փորձ է Գենշտաբի հայտարարությունը, այսինքն նա մեր հետ զրույց մասներ, որ երկրի վիճակի հետ կապված հայտարարություն է եղել, ամենևին էլ քաղաքական չի համարում։ Այս դեպքում էլ ինչով է ձեր նշանակումը տարբերվում։ Դուք հիմա շատ ակտիվ եք, ես հասկանում եմ, բայց ես կարծացում եմ, որ Արտակ Դավթյանը այդ հայտարարությունից հետո ունեցել է այլ տեսակետ։ Պաշտոնի առաջարկից հետո գուցե փոխվել է։ Պաշտոնի առաջարկից առաջ։ Նայեցեք, դուք ամիսներ առաջ ամրանը այստեղ չեպազրույցում ասացիք, որ Արտակ Դավթյանը շատ վատ դերակատարություն է ունեցել 2016-ի ապրիլյան պատերազմի ընթացքում։ Հիմա ձեզ մոտ տեսակետ փոխվել է այս մասով, թե ոչ։ Ես կարծում եմ, որ մեր զինված ուժերը ղեկավարել է այն ժամանակվա համար մեկ զինվորականը դա Յուրի Գրիգորի Խաչատուրովն է եղել։ Արտակ Դավթյանը եղել է օպերատիվ վարչության պետր։ Շատ կարևոր։ Եվ թողավորտին։ Իհարկե։ Գայրե ջան, դու հիմա ի՞նչ ես մանգալիս։ Հարցի ճիշտ պատասխան։ Ձեր դիրքորոշումն էլ է փոխվել, պարոն Քոչի։ Լավ, շարունակեք պատասխանել։ Ես կարծում եմ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը չի կարող կես ժամից ավել մնա այդ պաշտոնը թափուր։ Եվ ես չեմ կարծում, որ Հանրապետության նախագահը ճիշտ որոշում կայացրեց, որ առարկություններով հետուղարկեց, երբ որ նույն առարկությունները հաղթահարվել են նույն ճանապարհով։ Այստեղ ոչ թե աշխատանքից ազատման, այլ գլխավոր շտաբի պետին պաշտոնի նշանակմանն է վերաբերվում առայժմ ռազմական դրության ռեժիմում գտնվող պետության համար։